Բարևություն, ես Ռոբերտն եմ, այսօր ես ցույց կտամ ոնց եմ ես իմ հայրիկի հետ խնամում բնությունը, բույսերը, կենդանիները, ծառերը։ Շատ է սիրում։ Հենց իրան դուրս ենք թողում, իմ հայրիկը դուրս է թողել իմ 1 տարեկան Տիսոյին, որ մաքուր օդ շնչի։ Ծառից հետված նմանատիպ ճյուղերով պատրաստելու ենք ցանկապատ բույսերի համար։ Այս տերևներից և ճյուղերից հայրիկս պատրաստելու է կամպոստ, որը որ օգտակար է ծառերի և բույսերի համար։ Կամպոստի ջուրը համարվում է բնական պարարտանյութ։ Ես եղբայրս սիրում ենք օգնել հայրիկին։ Կրկություն։